այս տեսանկյունից նախավաճառող օգտակարությունը կամ lead magnet-ը messenger-ների համար կարա ունենա հետևյալ տեսքը, այսինքն հանրային հաղորդակցություն, որի նպատակն է մարդուն տանել private communication, մարդուն տանել անհատական communication։ Ես ձեզ երկու օրինակ եմ դրել, ցույց եմ տալիս երկու օրինակ։ Մեկը Երևան պարկինն է, որտեղ խնդիրը ի՞նչն էր, ասենց ասեմ, խնդիրը հետևյալ կերպ էր դրած։ Մեր դիմաց ունենք փետրվարի 14-ի այն ոնց է կոչվում այդ օրը, Վալենտին, մոռացել էի, ասես բանը կլինի, Վալենտինի օրը իրականացվում էր միջոցառում եւ խնդիր ունեինք այդ միջոցառման ժամանակ ռելիզ անենք, վաճառենք շատ տոմսեր, նամարավան նախկինում ձմեռ էր, հիմա պետք էր ստիպել, որպեսզի մարդիկ շատ տոմս առնեն եւ գային ապրիլի մարտի փետրվարի 14-ին իրենց երկրորդ կեսի հետ իրականացնեին, այտենց լավ օր անցկացնեին եւ իհարկե փող թողեին Երևան պարկում, հա, մեր խնդիրներ վաճառք իրականացնեին։ Ոնց արեցինք, ոնց անցավ այդ ճանապարհը, ոնց գնացինք այդ ճանապարհը, հա, իրականում խնդիրը շատ պարզ էր, հենց սկզբից էլ պարզ էր, որ ընդհանրապես տղա աղջիկ հարաբերություններում միշտ դոմինանտը գործողություններին մղողը սովորաբար լինում է իգական սեռի կողմը, աղջիկներն են միշտ ավելի արագ կողմնորոշվում, ավելի արագ ոնց որ ասած ինչ որ գործողությունների մղում, տղաները այդ առումով ավելի իներտ են, այսինքն աղջիկն է սովորաբար նախաձեռնողը լինում, ասում արի գնանք Երևան պարկ, արի գնանք, չգիտեմ, կաֆե, արի գնանք ինչ որ միտեղ, գնանք լավ ժամանակ անցկացնենք, տղերքին որ մնա, տղերքը կուզեն տունը նստեն, տղերքը փուլտը վերցեն ու իրաց համար ժամանակ անցկացնեն, այսինքն ըստ էության այդտեղ տենց շատ բարդ բան չկար, թազա բան չէինք հայտնագործել։ Երկրորդ կարևոր բանը, աղջիկերքին ինչ է հետաքրքրում, իհարկե գուշակություններ, իհարկե էզոթերիկա, ու այդ տեսանկյունից մենք սենց մի հատ բան մտածեցինք, իսկ ինչ եթե սարքենք տեստ, որը որ կգնա Երևան պարկի այսպես ասած կերպարներից մեկի, իմաստուն նունջի, հա, որը որ անդադ ննջում է, իմաստուն նունջի անունից, եւ ինքը կասի, արի բանարա, հասկանանք, թե քանի տոկոսով է իրար համընկնում, եւ ըստ դրա համապատասխանաբար կկարողանաք որոշակի, ասենք, հասկանալ, օրինակ դուք իրար համատեղ եք զույգի թե չէ, տեստ արեք, համատեղ եք թե չէ։ Այստեղ շատ կարևոր է այդ բանը ֆիքսել, որ մենք տանում ենք նաև յուրատեսակ գեյմիֆիկացիա, որի վերջնական արդյունքը պետքա լինի, որ նախնական արդյունքը լինի է, որ մարդը ցանկություն ունենա մտնի մեր հաղորդակցության թունելի մեջ, եւ վերջնական արդյունքը հաղորդակցության թունելից դուրս գա, որոշակի գործողություն կատարած, գնում կատարած։ Եվ համապատասխանաբար ասում էինք, բանարա, կոմենտարա Facebook-ում գրի քո ընտրյալի սիրեցյալի անունի առաջի տառը, հա, չենք ասում անունը գրի, որ տենց նաև տենց ոնց որ ասած չվարվեն, եւ մարդիկ գրում էին իրենց անունի առաջի տառը, եւ համապատասխանաբար բերում էր ավտոմատ համակարգը, միանում էր, եւ ավտոմատ համակարգը նախ մի հատ շնորհակալություն էր հայտնում public, որ ձեր թեստը արդեն ուղարկել ենք ձեր messenger-ին, նայր messenger-ումը։ Երկրորդը բան ենք անում, ավտոմատ համակարգը ավտոմատ like է տալի մեկնաբանողին, եւ երրորդը ավտոմատ համակարգը ավտոմատ ուղարկում էր առաջին նամակը, որտեղ ասում է շնորհակալություն արտակ,
արդեն անհատականացված։ Շատ ուրախ ենք, որ ի վերջո ցանկություն ունեցաք գաք եւ մասնակցեք այս հաղորդակցությանը եւ այլն եւ այլն։ Մենք հիմա ձեզ տեքստը կտանք, գնացինք, հա, ուտեղ գնացինք կնոպկեն սեղմը, ու սկսվում է հաղորդակցությունը։ Արդյունքում վերջում ինչ-որ հարցեր տալուց հետո տալիս են միավորներ, հեսա մենք էդի դիտելու ենք հաջորդ հանդիպման ժամանակ, շաբաթ օրը մենք նաև այդ ենք քննարկելու, դիտելու, հասկանալու ենք, թե էդի ոնց է աշխատում, ինչևիցե եւ իհարկե ամենակարևորը սարքելու ենք նման տիպի բոտ հաղորդակցություն, բոտ կոմունիկացիա։ Ուրեմն ինչ էինք անում, դնում էինք այդ մեսենջերի բանը, թվերը, գումարում էր համակարգավորումը, տալիս էր միավոր, միավորներով նշել, տալիս էինք պատասխան, այո, դուք բան եք անում, համապատասխանում եք, կամ դուք համապատասխանում եք 50-50, չգիտեմ, բանը, ձեզ շատ պետք է, որպեսզի միասին դուք համապատասխանում եք իրար, նշանակում է դուք իրար հետ կարող եք ժամանակ անցկացնեք, եկեք ձեզ էլ օֆեր անենք, օրինակ 10% ձեռքով ամսի 14-ին 2 տոմս իրար հետ անում ադապտացիա, X 2 տոմսը ամեն մեկ առանձին արժե X գումար, արժեքը 2-ի արժեքը 2X-ա, մենք ձեզ 2X-Y արժեքով 2 տոմս ենք տալիս, այսինքն մենք միանգամից 2 տոմս ենք վաճառում, իհարկե ձեռք տալով, օֆեր տալով, ստեղ այդ պահը շատ կարևոր է, որ վերջնական արդյունքը պետք է որոշակի բան էլ ունենա, հա, մոտիվացիա էլ ունենա։ Երկրորդ տարբերակը, երբ որ ասում էինք, թե ինչ էինք ասում, հա, երկրորդ տարբերակում ասում էինք գնա եւ մասնակցիր, երկրորդ տարբերակում ասում էինք դուք 50-50 եք համապատասխանում իրար, այդ նշանակում է Իվարյան, մենք ասում ենք այդ նշանակում է, որ շատ ավելի ջերմացնելու եւ հարաբերություններ ամրացնելու համար շատ կարող է իր այդ ժամանակ անցկացնել, դրա համար հատուկ ձեր համար տալիս ենք օրինակ այս հնարավորությունը, որպեսզի դու կարողանաք այսինչ բանը անեք, հա, այդ էլ ոնց որ երկրորդ տարբերակն է, եւ երրորդ տարբերակը ասում ենք ըստ օրենքի դուք հիմա իրար հետ չպետք է լինեք, որտեղ ոչ մի ձև իրար հետ չեք համապատասխանում, բայց քանի որ բանը, բայց քանի որ ոնց որ մենք հնարավորություն ենք տալի, կարող եք մոտ գալ, մեր մոտ ժամանակ անցկացնել, ոնց որ ըստ օրենքի ոնց որ իրար չեք բռնում, բայց քանի որ իրար հետ եք, բան է, նշանակում է, որ ամեն ինչ կորած չի, ուրեմն եկեք ժամանակ անցկացրեք իրար հետ, լավ եղեք եւ այլն եւ այլն, այսինքն ցանկացած դեպքում մենք մեր օֆերը տալիս ենք, ուղղակի խնդիրներն են, որ մինչև կոնկրետ բուն վաճառք իրականացնի, մինչև բուն կոնկրետ օֆեր տալը, մենք այդ նախնական մարդու հետ աշխատելու, այդ նախավաճառով օգտակարությունն ենք տալիս, հա, իրեն նախապես ասում ենք, այդ լիդ մագնիտ ենք ասում, այդ մարդուն տալիս ենք օգտակարություն, մարդուն տալիս ենք զգացմունք, զգացողություն, հա, որպեսզի դա ամբողջական ու լիարժեք պատկերացնեք, ես առաջարկում եմ այս երկրորդը, որը որ առաքել ներկայացման թեստի էջն է, ես հեսա թեստի լինքն է, ես հեսա առաքել ներկայացման էջը կդնեմ, որտեղ որ թեստը դրած է, հենց հիմա դրած է, եւ վեբինարից հետո կարող եք գտնել այդտեղ ու նայել թեստը, հենց ես նկարով թեստնա, ասում ենք, որպեսի հասկանանք, որքան արվեստասեր ես, արի բան անենք, ես թեստը տալիս ենք, դու տենց ոնց որ մտի ու մասնակցի, տեսնենք ինչքան արվեստասեր ես, արվեստասեր են, ընդեղ մեջը կա փոքր վինձիկ, որի մասին խոսենք էլի մեր հետագա հանդիպումների ժամանակ, համապատասխանաբար այդ վինտիկի տեսանկյունից նայելով նաև կարևոր է իդենտիֆիկացնել, կարևոր է ֆիքսել, որ մեր ոնց որ թեստի հիմնական նպատակն է նոր լսարան ներգրավելու, ամենակարևորը թեստի միջոցով թեստը դրել ենք 10 հատ հարց, ինչ որ մարդիկ քեսից օգնում են, դուրս են գալիս, այդ նաև մեծ որոշակի հնարավորություն է տալիս իդենտիֆիկացնել, ֆիքսել, որ
այդ մարդիկ օրինակ մեզ այդքան էլ թիրախային լսան չեն, որովհետև արվեստասեր մարդը ամեն դեպքում համբերատարություն կունենա ու մինչև վերջ կգնա իր հաղորդակցության մեջ, հա, դրա համար տենց ոնց որ այդ մասով էլ ենք որոշակի բան արել, հա, դիտմամբ երկար հարցեր են դրել։ Ի տարբերություն նախորդ նունջի դեպքում մենք ստեղ ավելի երկար հարցեր ենք դրել, բայց ստեղ էլ first-ի արդյունքները փորձել ենք ուրիշ ավելի հետաքրքիր ձև անել։ Ես ստեղ առաջարկում եմ, որ երբ որ թեստը անցնեք, դրա մասին գրեք ինձ, անձնական նավակով կխոսանք, քննարկենք։ Ահա, այս էլ նախավաճառող օգտակարության մասին։